سلام عرض میکنم، من پور صادقی هستم، خبرنگار فرصادقی ایرنا گورزاگاوچینی. من سوالم از وزیر خارجه محترم ارمنستان بپرسم. هارتس سوگومم هارگاجان پاران میرزویانین. Հարցս վերաբերվում է Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապող միջանցքի կառուցման հարցին։ Կուզենայի ձեր տեսակետը լսել այդ կապակցությամբ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Կարծում եմ այնուամենայնիվ հարցի ձևակերպման մեջ որոշակի սխալ կար։ Անշուշտ 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի դեմ ագրեսիայից հետո Երրակողմ հայտարարություն տեղակեք, որ Երրակողմ հայտարարությամբ ռազմական գործողությունները դադարեցվեցին, եւ այդ եւ դրան հաջորդած էլի եւ դրանց հետ փոխկապակցված Երրակողմ հայտարարություններով ընդգծվում էր նաեւ տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակման կարևորությունը, եւ ահա այս բոլոր ենթակառուցվածքների ապաշրջափակման համատեքստում նաեւ ընդգծվում են այդ հայտարարություններում Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախիջևանի միջև տրանսպորտային հաղորդակցության հաստատումը։ Մենք Երրակողմ աշխատանքային խմբի ֆորմատում մասնակցում ենք այդ քննարկումներին, և մենք ինչպես եւ նախկինում բազմիցս հայտարարել ենք, պատրաստ ենք բացել ճանապարհները նաեւ ադրբեջանական ուղևորափոխադրումների եւ բեռնափոխադրումների համար, անշուշտ ունենալով ամրագրելով եւ կասկածի տակ չդնելով, որ բոլոր բացվելիք ենթակառուցվածքները կամ նոր կառուցվելիք ենթակառուցվածքները պետք է մնան այն երկրների սուվերենության ներքո եւ գործեն այն երկրների օրենսդրության համաձայն, որոնց տարածքով որ անցնում են, այդ թվում եւ ձեր նշած ճանապարհը, որով ադրբեջանցիները կարող են Ադրբեջանի հիմնական մասից հասնել Նախիջևան կամ ընդհանրապես երրորդ երկրների քաղաքացիները եւ բեռները այս ուղին օգտագործելով անցնեն իրենց ճանապարհը։ Մենք կարծում ենք, որ կարող են ավելի արդիական լուծումներ լինել այս հարցում, ինչպես օրինակ Բեռների հայտարարումն է էլեկտրոնային եւ այլ, չեմ ուզում այստեղ շատ մանրամասների մեջ մտնել։ Այո, բայց հիմնական պահանջը, որը հայկական կողմը ունի այս մասին, հետեւյալն է, արդեն հնչեցրեցի, ճանապարհները պետք է մնան մեր սիվորինության եւ մեր օրենսդրության եւ գործեն մեր օրենսդրության ներքո։ Ցավոք սրտի, կրկին, ինչպես քիչ առաջ նշեցի, մենք հանդիպում ենք Ադրբեջանի անզիջում վարքագծին այս հարցում, եւ կարող եմ ասել նաեւ, որ տեսնում ենք, որ այլ երրորդ երկրներ, երբեմն նույնիսկ անսպասելի երրորդ երկրներ աջակցում են, ահա, այս ճանապարհի ադրբեջանական ինտերպրետացիային, կրկնում եմ եւ բազմիցս ասել ենք, որ էքստրատերիտորիալ ստատուսին, կարգավիճակին կամ դրան հատուկ կամ դրան բնորոշ առանձին կարգավորումներով միջանցքի բացման մասին Հայաստանի տարածքով, այսպիսի միջանցքի մասին խոսք լինել չի կարող։